Բարձր սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք եւ տրամադրությունը այդ լավ է մայիսի 1-ից առաջ։ Սիրելի հայրենակիցներ, ես եթեր եմ մտել, որպեսզի փորձեմ ամփոփել եւ ազդարարել կոմունալ ճգնաժամի ավարտը։ Նախ ես ասեմ, որ այս պահի դրությամբ, պաշտոնական տվյալներով մեր գազի 770,000 բաժանորդներից անջատված է 2600-ի էլեկտրական հոսանք աստի, չէ, հոսանքի 770,000 բաժանորդներից անջատված է 2600 բաժանորդի հոսանք, դա ընդհանուրի 0.3%-ն է, իսկ գազի պարագայում 620,000 մոտավորապես բաժանորդներից 1300 հոգու գազն է անջատված եւ սա 0.2%-ն է։ Հիմա դուք այսօր էլ տեսաք, որ ես քաղաքացիներին էի զանգել, իհարկե նրանց այն քաղաքացիներին, ում հոսանքը անջատված էր։ Իհարկե ես չգիտեմ դա ոնց է կնկալում այդ զանգերը, բայց դա ունի շատ կոնկրետ նպատակ, ուներ շատ կոնկրետ նպատակ, որն այդ նպատակը, տեսեք, մենք ուզում ենք օգնել այն մարդկանց, ովքեր այդ օգնության աջակցության կարիքը իսկապես ունեն, եւ շատ խնդրոբլեմատիկա այդ մարդկանց նույնականացնելը, որտեւ երկու հարևան կա եւ երկու հարևանն են նույն կերպ սպառել են նույն չափ գազ կամ նույն չափ հոսանք, հիմա է պարզվում դա, եւ նրանցից մեկը կարիքավոր է, մեկը կարիքավոր չի, եւ ըստ էության մենք ունենք այսպիսի, ունենում ենք այսպիսի իրավիճակներ, եւ մենք խնդիր ունենք թիրախավորել, ճշգրիտ թիրախավորել այն անձանց, ովքեր ունեն օգնության կարիքը, որպեսզի մենք չօգնենք այն մարդկանց, ովքեր չունեն դրա կարիքը, եւ օգնենք այն մարդկանց, ովքեր ունեն դրա կարիքը։ Հիմա քանի որ այս ամենի զանգերի իմիջայից ասեմ, այն ինչ որ դուք տեսնում եք, դրանք չեն միայն զանգերը, երեք օրինակ մեր տնտեսական բլոկի այդ խորհրդակցության, հենց խորհրդակցության սենյակից եմ զանգ կատարել, որպեսզի բոլոր ներկաները լսեն։ Բայց ամեն ինչի արդյունքում վերջը զանգեցինք, խոսացինք, վիճեցինք, բանավիճեցինք, ինչ որոշեցինք արդյունքում, որոշեցինք, որ մենք եւս մեկ միջոցառում իրականացնենք, որի արդյունքում ինչ կանենք։ Ուրեմն մենք մինչև հիմա աջակցել էինք մինչև 10,000 դրամ էլեկտրաէներգիայի ամսական սպառում ունեցող բաժանորդներին, հիմա որոշում ենք կայացրել, որ օգնենք նաև, աջակցենք նաև այն սպառողներին, ովքեր ունեն 10,000 մեկ դրամից մինչև 25,000 դրամ էլեկտրաէներգիայի սպառում փետրվար ամսվա համար, եւ էլեկտրաէներգիայի սպառում, եւ 30,000 մեկ դրամից մինչև 40,000 դրամ գազի սպառում, եւ մենք կփոխատուցենք այս սպառողների ծախսի 30%-ը։ Եվ այս պարագայում մենք ունենանք 207,837 էլեկտրաէներգիայի բաժանորդ եւ 81,697 գազի բաժանորդ 16-րդ միջոցառման երկրորդ կետով։ Ուրեմն, ինչպես գիտեք, մեր երկրում կան չգազաֆիկացված գյուղեր, եւ նախորդ միջոցառումներում մենք աջակցություն ենք ցուցաբերել առանձին գազի համար եւ առանձին էլեկտրաէներգիայի համար, բայց կան գյուղեր, որոնք ընդհանրապես գազաֆիկացված չեն, հարաբերությունում այդպիսի 310 գյուղ կա, եւ մենք որոշել ենք, որ այս գյուղի բնակիչների համար էլեկտրաէներգիայի ծախսը կփոխատուցենք 50%-ով, բացի այն նախորդ փոխատուցումներից։ Այսինքն, եթե այստեղ կստացվի, որ արդյունքում հանրագումարով էլի փետրվար ամսվա ծախսը մինչև 50 ընդհուպ կարող է 70% փոխատուցվել։ Եվ հաջորդը, երրորդ կետ այս միջոցառման, այն բաժանորդները, որոնք մարտ ամսվա համար մինչև 3000 դրամ ջրի սպառում են ունեցել, այդ սպառողների ջրի վարձի, մարտ ամսվա ջրի վարձի 50%-ը նույնպես մենք
կը փոխատուցենք, այսինքն կաջակցություն կցուցաբերենք այդ մասով, իսկ այս ծրագրի շահառուների թիվը 424972 է։ Հիմա ես ուզում եմ ներկայացնել, թե այս կոմունալների հետ կապված մենք ինչ պրոբլեմ ունեցանք եւ այսօր էլ ինչ պրոբլեմ ունենք։ Տեսեք, այն պահից սկսած ճգնաժամը ինչի առաջացավ, ասել եմ, որովհետեւ այն պահից սկսած, երբ հանրային ծառայությունների կարգավորման հանձնաժողովը հայտարարեց ֆորս մաժոր, ուրեմն պարզվեց, որ կոմունալների վճարները չեն վճարում ոչ միայն նրանք, ովքեր ճգնաժամի արդյունքում պրոբլեմ են ունեցել, այլև համատարած չեն վճարում, ինչի արդյունքում առաջացավ պրոբլեմ, որ մեր ամբողջ էներգետիկ և գազի համակարգը կարող է հայտնվել կոլապսի առաջ։ Ու դրա մասին նախորդ ուղի եթերներից մեկում խոսել եմ, չեմ ուզում մանրամասնեմ, մեխանիզմը չնկարագրեմ։ Եվ այս պատճառով մենք կանգնեցինք խնդրի առաջ լավ նպատակներով, որ կարող է մեր երկրի ամբողջ էներգետիկ համակարգը կոլապսի ենթարկվել, և դրա համար կայացվեց այսպիսի այո դժվար կամային որոշում, որի արդյունքում ցավոք սրտի մեր քաղաքացիների մի մասի հոսանքը անջատվեց, և մենք հիմա այս միջոցառումներով ըստ էության փակում ենք կոմունալ ճգնաժամի հարցը, և մեր քաղաքացիներին ասում ենք, սիրելի հայրենակիցներ, այս միջոցառումներով մենք մի քանի միլիարդ դրամ, մոտավորապես 4-5 միլիարդ դրամ ծախսում ենք ձեր կոմունալների ծախսերի համար, և այս փուլում կառավարությունը ինչ պիտի աներ կոմունալների աջակցության հարցով, արդեն իսկ արել ենք, մանավանդ, որ արդեն տաք ամիսներն են, և գազի և լույսի վարձերը էականորեն նվազում են, պիտի խնդրենք, որ այլևս վերադառնանք այն հին ռեժիմին, որ բոլորը այս պահից սկսած իրենց վարձերը պետք է վճարեն։ Իմիջայլոց ես ձեզ ասեմ, որ ճգնաժամը ճգնաժամ, մենք հիմա ասում ենք 2600 մարդու հոսանք անջատվելա, և բայց 2019 թվականի ապրիլին էլա 5000 անջատումը եղել մոտավորապես։ Այսինքն այսօր մեր անջատումները ավելի քիչ են, քան 2019 թվականի ապրիլին են եղել, և գազի, և այսինքն անջատումներ միշտ եղել են, և այսօրվա եղած անջատումները ավելի շատ չեն, ընդհակառակը ավելի քիչ են, և ես այսօրվա իմ զանգած քաղաքացիներից, ասենք օրինակ հունվարին ունեցել են 25630 դրամ պարզ, և անջատվել է։ Փետրվարին ունեցել են 26600, էլի նույն պարտքը, չէ, մի 1000 դրամով ավել։ Նկատի ունեմ, այսօր է տարումով, նաև հենց ի սկզբանը, երբ որ աղմուկ աղակեր, վիճակը ավելի լավ էր կառավարության գործողությունների արդյունքում, քան եղել էր անցյալ տարվա բանին, անցյալ տարվա ապրիլին։ Բայց հիմա մենք պրոբլեմը մի պրոբլեմ լուծել ենք, մի պրոբլեմ առաջացրել ենք, և այս մեր կոմունալ ծախսերի ծրագրերով մենք հիմա, քանի որ առաջնորդվում ենք ոչ թե մարդու սոցիալական նույնականացմամբ, այլ առաջնորդվում ենք ծախսած էլեկտրաէներգիայի և գազի չափով, մենք այստեղ ակամա օգնում ենք այն մարդկանց, ովքեր այդ աջակցության կարիքը չունեն։ Եվ մենք հիմա, քանի որ այսքան երկար քննարկեցինք, եկել ենք մի հետևյալ որոշման և խնդրանքի։ Սիրելի հայրենակիցներ, նրանք, ովքեր այդ աջակցության կարիքը չունեն, և իրենց բաժանորդային հաշիվներին միևնույն այդ գումարները նստելու են այդ աջակցության, ձեր ուղղակի կոչ են կանում ձեր խղճի մտոք, այդ նույն չափով ձեր գրպանից փոխանցում արեք կորոնավիրուսի դեմ պայքարի հիմնադրամին։ Այսինքն, եթե դուք սոցիալական խնդիր չունեք, բայց այս ծրագրերով 11, 12 և 16 ծրագրերով ստացել եք աջակցություն կոմունալ ծախսերի համար, այդ նույն չափով փոխանցում արեք կորոնավիրուսի դեմ պայքարի հիմնադրամին։ Եվ իմիջայլոց ասեմ, ես քանի որ սենց ցուցակներով շատ զբաղվել եմ, ինձ շատ հետաքրքիր ա եղել, մեր մեջ ուզում եմ մի գաղտնիք ասեմ, մեր մեջ մնա։ Այսօրվա դրությամբ էլ շատ մարդիկ, ովքեր անուն ազգանուններով գիտեմ, ովքեր պրոբլեմ չունեն սոցիալական,
իրենց մեջ էլ կան բազմաթիվ մարդիկ, ովքեր պարտք ունեն այսօրվա դրությամբ հոսանքի կամ գազի դիմաց։ Խնդրում եմ ձեզ գնացեք եւ վարձերը վճարեք, որովհետեւ դուք հնարավորություն ունենալով չվճարելով պրոբլեմներ ստեղծեցիք նրանց համար, իրար հետ ստեղծեցիք։ Նրանց համար, ովքեր չունեն հնարավորությունը։ Կոչ եմ անում, որ ռոպե առաջ վճարեք կոմունալ ծախսերը, վարձերը, ամոթը, խոսքը նրանց մասին է, ովքեր ունեն հնարավորություն։ Եվ հիմա մեր հաշվարկներն ու համոզմունքը եւ մնացած բոլոր քաղաքացիները, որովհետեւ արդեն տակ եղանակներն են եւ ապրիլին էլ տակ ա եղել, արդեն կառավարությունը մոտավորապես մի քանի միլիարդ դրամի աջակցություն ցուցաբերել է, մնացած այն փոքր մասերով, այն մասերով, որ ձեր պարտքն ա, սիրելի հայրենակիցներ, պետքա վճարեք։ Որովհետեւ հիմա ես օրինակ այսօր իմ հերախոսազրույցների ընթացքում ես դեպքի ական մարդը 300 000 դրամ ստացել է աջակցություն, բայց չի վճարում իր կոմունալը, հասկանում եք, չի կարելի Սենտ Ժորժան, մենք պետք է իրար օգնենք, ոչ թե իրար խանգարենք։ Հաջորդը, մենք ուզում եմ ընդգծել, որ մենք այսօր կառավարությունում լրացում կատարեցինք մեր ՀԿ-ի ճգնաժամային 8-րդ միջոցառումով։ Ինչ արեցինք 8-րդ միջոցառման արդյունքում մեր աջակցությունից կօգտվի եւս 30 000 մարդ։ Տուժած ոլորտների ցանկում ավելացրել են գործունեության 13 տեսակներ, այդ ցանկը դուք կարող եք համացանցում տեսնել։ Միջոցառման աջակցությունից կարող են օգտվել նաեւ քաղաքացիական իրավական պայմանագրերով աշխատողները, այսինքն ոչ թե հաստիքային աշխատողները, և նաև նախկինում սխալ լրացված տնտեսական գործունեության տեսակի դասակարգիչները մինչև մայիսի 5-ը հնարավոր է ուղղել, և այդ պարագայում նաև նույնպես օգնություն և աջակցություն կստանանք։ Ոնց որ թե այսքանն է ուզում ասել ժողովուրդ ջան, սրանով ուզում եմ արձանագրել, որ կոմունալային ճգնաժամը եւ կոմունալային ճգնաժամի շրջանը ավարտված է։ Համայն դեպս, եթե արտառոց բան չպատահի, իսկ մենք գնում ենք կորոնավիրուսի պայմաններում տնտեսական գործունեությունները վերաբացելու, եւ մենք պետք է արձանագրենք, որ արջևում է ամառային ամիսներ են, կոմունալների վճարները այդքան ծանր չեն, եւ բոլորս առանց բացառության պետք է վճարենք կոմունալ վճարները, առանց բացառության, որովհետև կառավարությունը այն ինչ որ պետք է կոմունալների մասով աներ այս ճգնաժամային շրջանում, այսօրվա միջոցառման վերջին 16-րդ միջոցառումով արեցին գազի բաժանորդներին, ու ընդ որում մենք գրեթե բոլոր բաժանորդներին օգտվել ենք, գրեթե բոլոր բաժանորդներին, այսինքն 600 000-ից ավել էլեկտրաէներգիայի բաժանորդների, մոտ 600 000-ի մոտիկ գազի բաժանորդների, 400 000-ից ավել ջրի բաժանորդների, այնպես որ այս իրավիճակն էլ համարենք հաղթահարած, իսկ ընդեղ արդեն որտեղ տեղային խնդիրներ կմնան, դրանք ուրիշ թեմայի սոցիալական պրոբլեմներ են, եւ մենք այդ պրոբլեմներին անդրադարձ կունենանք թերևս առանձին։ Հիմա ուզում եմ հիշեմ, ինչ որ բան էլի պետք է ասեի, թե չէ։ Ոնց որ այսքան լավ, եթե ասելու բան կունենամ, նորից կասեմ։ Լավ է, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ, եւ դուխով եղեք ժողովուրդ ջան, իհարկե կորոնավիրուսը շատ անկանխատ է սելի բարդություններ ա ստեղծում մեզ համար, բայց պետք ա իրար հետ լինենք, դուխով լինենք, համբերատար լինենք, եւ ամեն ինչ լավ կլինի։ Այսքան է։